Բարի երեկո, հարգելի հետևորդներ, եթերում ես եմ և կրկին խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրը Զավեն Խաչատրյանն է, Ազդ պարային համույթի ղեկավարը։ Ողջույն, Զավեն, ուրախ եմ ձեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք։ Ես էլ եմ շատ լավ, որովհետև ես միշտ ուրախությամբ և ոգևորությամբ եմ ընդունում այն հյուրերին, ովքեր սերունդներ են կրթում։ Իսկ դուք այն մարդկանցից մեկն եք, ով իսկապես սերունդ եք կրթում բառիս բուն իմաստով։ Շնորհակալ եմ։ Սկսենք այնտեղից, ինչպես առաջացավ այն միտքը, որպեսզի դուք պետք է ստեղծեք Ազդ պարային համույթը, որը արդեն 10 տարեկան է։ Այո, ուրեմն առաջի քայլերից սկսեմ, իմ պարային դահլիճը հաճախել է եղել է 99 թվականից, ես դեռ 5 տարեկան էի, երբ որ պապիկս ձեռքս բռնած տարավ կուլտուրայի պալատ ու այնտեղ, չգիտեմ, այդ ժամանակ մի քիչ այլ էր, բնականաբար բոլորիս մտածողությունը և պայմանները լրիվ չոգևորող ընդհանրապես, բայց ժամանակի ընթացքում արդեն հասկացանք, որ պարարվեստը մերն է և պետք է շարունակենք։ Ազդ հենց անվանումը մեր երեք եղբայրների անվան առաջի տառերով է, Անդրանիկ, Զավեն, Դավիթ, բայց մենք այս ամեն ինչը նաև ներկայացնում ենք երեք մասով, այսինքն առաջի մասը, ինչպես որ ասացի, մեր երեք եղբայրների անվան առաջի տառերը, երկրորդ մասը հենց ազդել հանդիսատեսի սրտերի վրա և երրորդ մասը հենց ազդել մեր կատարողությամբ, մեր կատարողականությամբ և մեր ընդհանուր շարժումներով։ Երբ որ ընդունվեցի արդեն մանկավարժական համալսարան, մինչև այդ արդեն 2007 թվականից պարեցի Ռաֆայելյանների պարի դպրոցում, Միկա և Նինա Հար պարային անսամբլում և հենց ավելի շատ ոգևորվեցի այդտեղից։ Եվ հենց այդ ժամանակահատվածում արդեն պարարվեստը ոչ թե դարձավ ուղղակի հոբի, այլ դարձավ ընդհանուր առօրյայի կենսակերպը և 2012 թվականին ընդունվեցի մանկավարժական համալսարանի պարարվեստի մանկավարժություն բաժինը։ Եվ երեք եղբայրներս եղել ենք պարարվեստով, ես շարունակեցի պարարվեստում։ Իրենք թողեցին, հա։ Իրենք թողեցին, այո, ես շարունակեցի պարարվեստի պրոֆեսիոնալ ճանապարհը և հավաքվեցինք կլոր սեղանի շուրջ երեք եղբայրով, որ պիտի մի բան ստեղծենք։ Եվ ստեղծեցինք Ազդ պարային համույթը 2015 թվականին Չարենցավան քաղաքում։ Չարենցավան քաղաքում։ Սաները, ձեր սաները որ տարիքից և մինչև որ տարիքն են։ 4 տարեկանից է մեզ մոտ ընդունելությունը, 4-5 տարեկանից, երբ որ զարգացած է լինում երեխայի ոսկրամկանային համակարգը, տեսողական, լսողական ռեֆլեքսները։ Այս ամեն ինչից հետո արդեն բաժանվում են ըստ դասարանների 4-ից 6, 6-ից 9, 9-ից 12, 12-ից 16 և 16 պլյուս։ Այս պարբերությամբ նաև անսամբլում ունենք 25-26 տարեկան պարող պարուհիներ։ Իսկ ավելի մեծ տարիքի, ասենք, ավելի հասուն, 40 անց, 50 տարեկան, Մեծ սիրով որոնք սիրողական են, բնականաբար։ Մեծ սիրով ես կաշխատեմ։ Ուղղակի նախ հիմա ընդհանուր ստուդիայի գրաֆիկայի հետ կապ, գրաֆիկի հետ կապված մենք չենք հասցնում սիրողական գրաֆիկի շեղվել, բայց այնքան շատ են հայտերը, Իսկապես, շատ գովելի բան է, գիտեք։ Ամեն օր զանգահարում են, գրում են, նաև ունենք ուսուցչական անձնակազմ, ընդհանուր դպրոցի ուսուցչական անձնակազմով են ուզում։ Մեծ սիրով այս մենահամերգը ավարտեմ, անպայման աշխատել։ Որին անպայման անդրադառնալու ենք, Զավեն։ Որին անպայման անդրադառնալու ենք։ Հիմա ուզում եմ հասկանալ, այս ամբողջ 10 տարիների ընթացքում ո՞րն է եղել ամենամեծ մարտահրավերը, որը դուք անցել եք, հաղթահարել եք, որը կառանձնացնեք։ Պարարվեստը հենց ինքնին շատ է մարտահրավերներով։ Առաջինը ինձ համար մարտահրավեր է ստեղծել համույթը այնպիսի քաղաքում, որտեղ որ ինձ ընդհանրապես ոչ ոք չի ճանաչում, բացի մեկ-երկու բարեկամից։ Համար առաջին մարտահրավերը դա էր։ Արդյոք ես կկարողանամ այդ քաղաքում ստեղծել այն անունը, որ այսօր դպրոցը կապահովի 350 պլյուս աշակերտներով։ Հենց այդ մարտահրավերի առաջ, երբ որ կանգնում էինք, որտեվ ինձ ավելի շատ ճանաչում էին Հրազդանում, ավելի շատ ճանաչում էին Երևանում այդ տարիներին, բայց ոչ Չարենցավանում։ Եվ ես գնացի այդ մարտահրավերի հետևից և, այսինքն, ես վերցրեցի այդ մարտահրավերը և փառք Աստծո, պատվով հաղթահարում եմ մինչև օրս։ Ես դա լավ գիտեմ, ես դա լավ գիտեմ, իմանալով, ծանոթ լինելով ձեր տված, դուք ուսուցիչ եք, դուք մանկավարժ եք, դուք պարի մասնագետ եք, այո, և այն ինչ ստեղծել եք, արդեն ձեր սաներով, արդեն 10 տարեկան ազդով, ինչ եք զգում։ Համար մեկ բանը, որ ես կարող եմ առանձնացնել, դա հպարտությունն է, ոչ թե հպարտությունը կատարած շարժումների հանդեպ, այլ հպարտությունն են բոլոր մարտահրավերների, որ մենք բոլոր տիպի խոչընդոտներ, մարտահրավերներ, համերգային ծրագրեր, տարազներ, երաժշտությունները հաղթարեցինք պատվով։ Եվ հենց այդ ամեն ինչը համար առաջինը ինձ համար որպես ղեկավար հպարտությունն է, որտեվ երբ որ մենք գնում ենք ու կանգնում ենք միտեղ, որտեղ որ մենք իրականում ասելիք ունենք, միջազգային հարթակներ կլինի, համահայկական հարթակներ կլինի, եւ հենց այդտեղից երբ որ արդեն փակվում է կուլիսը կամ պակլոնից մենք գնում ենք արդեն կուլիս, համար մեկ բանը հպարտությունն է, որ մենք, այսպես ասած, մեր էներգիայով, մեր ներսի կուտակած այն աշխատասիրությամբ փորձում ենք գրավել հանդիսատեսը։ Այդ հպարտություն է։ Դա հպարտություն է, դա դժվարություններ հաղթահարելու հպարտություն է, չէ՞ որ դուք դա անցել եք, դուք դա ամեն մի բջիջով եք զգացել։ Շատ մեր համար իրականում նախ բարդ էր առաջի համերգային ծրագրեր ստեղծելը, որովհետև տարբեր տարիքի եւ սեռի երեխաներ էին եւ իրանց հետ համադրված պարային բեմադրությունը ինքնին արդեն սխալ կլիներ։ Մենք սպասեցինք, որպեսզի հավաքագրենք այն տարիքային սահմանաչափով, ինչպես որ դրված է կատարողական եւ բեմադրությունների եւ ընդհանուր ծրագրերի համար, եւ գնալով բեմ, հենց առաջի մեր բեմելը մենք 7-8 ամիս հետո արդեն կանգնեցինք բեմին արդեն ստեղծված պարային համույթով, եւ այդ լարվածությունը, նմանատիպ պատասխանատվությունը եւ առհասարակ ճշգրիտ ներկայացնելը, այդ ամեն ինչից զատ մենք զգում ենք հպարտություն մեր սաների կատարած աշխատանքով եւ առաջին իրենց նվիրվածությամբ։ Առաջի բանը, որ մենք մեր դահլիճներում դասավանդում ենք, դա այն ինչը, որ մենք անում ենք առհասարակ դրան սիրելն ու նվիրվելն է։ Եվ փոխադարձ հարգանքի, էլ չենք ասում այնտեղ, որ պետքա կարգ ու կանոնը ձևավորված լինի, հանդերձարանից մինչև բեմ տանող ճանապարհի ճիշտ ուղիներով տարած լինի եւ այլն։ Առաջի բան նվիրվածությունն է, եւ եթե երկու կողմանի կա նվիրվածություն, աշխատանքը երկու կողմ էլ լինելու է հպարտացնող։ Այո, միանշանակ այդպես է, ես համաձայն եմ ձեզ հետ։ Հունիսի 30-ին ձեր ազգ պարային համույթի տասնամյակն եք նշելու։ Այո։ Ինչ խորհրդանշություն ունի, ինչ կասեք, ինչ եք զգում, ինչպես եք պատրաստվում, այ այդ մասին եմ ուզում ամբողջովին լսել։ Շատ գերլարված վիճակ է մեզ մոտ, եւ ինձ, եւ ինձ մոտ, եւ պարուսույցներիս մոտ, եւ անսամբլիս մոտ, եւ ընդհանուր ստուդիայիս մոտ, որովհետեւ մոտ 250-ից ավել սաներ, մոտ 80 սան չի մասնակցելու մենահամերգին, իրենց նորեկ լինելու պատճառով։ Հա, մոտ 250-ից ավել սաներ մասնակցելու են եւ 250 տարբեր բնավորություն մեկտեղելով նույն բեմին, ահավոր լարված են։ Իհարկե, մանկավարժը նաև հոգեբան պետք է լինի։ Այո։ Լարվածությունը նախ ասեմ, որ գալիս է պատասխանատվությունից, նշեմ, որ հունիսի 30-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզի համերգային համալիրում է տեղի ունենալու մեր մենահամերգը եւ ինքնին խորագիրը արդեն պատմում է եւ մեր առաջի քայլերից մինչեւ հիմա, խորագիրը իրենից ներկայացնում է ճանապարհ դեպի զարթոնք եւ սկսում ենք հենց այդ բեմադրությամբ։ Այո։ Մոտ 12 րոպեանոց բեմադրություն է ինքը ինքնին ներկայացնում ճանապարհ դեպի զարթոնք, որտեղ որ ամբողջ ստուդիան է մասնակցում եւ բոլորը մեկ մարդ պարում են այդ բացման արարողությունը։ Բոլորը նկատի ունեք ամբողջ ստուդիան։ Բոլորը մեկ մարդ, երեք մասից է բաղկացած։ Առաջի մասում մի երկու ասենց բառով չակերտները բացեմ։ Այո։ Առաջի մասում ներկայացնում ենք մեր Հայաստանի այսքան ժամանակվա վտանգների, անցած ճանապարհի, պատերազմների, կորուստների, երկրորդ մասում ներկայացնում ենք սեր դեպի հայրենիքը, եւ երրորդ մասում ներկայացնում ենք այդ սիրուց ծնված այն սերունդը, որ արդեն գրավում է մեր այն ամեն ինչ, ինչ որ կորցրել ենք։ Ես հաջողություն եմ ձեզ ցանկանում։ Այ, գիտեք, նման միջոցառումների ժամանակ լինում են նաև շատ անակնկալներ։ Հանդիսատեսը սպասի որևէ անակնկալ, որևէ հյուր, ով կհայտնվի բեմում, փոքրիկ թե անակնկալը չեք ուզի բացել։ Անակնկալները այսպես թե այնպես մեր բոլոր համերգներին ունեցել ենք եւ հենց առաջի մասում մենք ներկայացնում ենք երկու մասից է բաղկացած համերգային ծրագիրը։ Առաջի մասում մենք ներկայացնում ենք Ազգ պարային անսամբլի 10-ամյա հոբելյանական համերգը 16 համար մեկ բաժին ծրագրով եւ երկրորդ բաժինը ներկայացնում ենք ընդհանուր ստուդիան, ով ողջունում է անսամբլին եւ իրենք էլ տասամյա ճանապարհի եզրին են կանգնած։ Երկու մասից անակնկալ հյուրեր շատ ենք ունենալու, ծրագրի ընդհանուր խտության պատճառով շատ արտիստների չեն կարողանալու հրավիրենք, որ Ընդհանուր տևողությունը ինչքան է լինելու համերգի։ Մոտ կոնկրետ բեմական մասը 3 ժամ։ Ահա։ Դրանից առաջ մենք ունենալու ենք Կարմիր գորգի պատվավոր արարողություն, որտեղ որ քայլելու են մեր հյուրերը, որտեղ որ քայլելու են մեր պարողները եւ առանձին քայլելու են այն արտիստները, ովքեր 10 տարի շարունակ ինձ հետ հավասար այդ դահլիճում տանջվում են եւ ստեղծում են այն, ինչը որ արդեն ստեղծված է։ Առանձին քայլելու են Կարմիր գորգով, հրավիրված է հենց առաջի մեր պատվավոր հյուրերի շարքում Դանիել Դանիելյանը, մեր ԿԳՄՍ-ի փոխնախարար, ով սիրով ընդունեց հրավերը եւ ներկա կլինի։ Հենց այդտեղ արդեն կլինի բացման արարողությունը համերգի, իսկ արդեն բեմական մասը ժամը 19:00 կսկսենք արդեն մենք բացման պատվավոր արարողությամբ ճանապարհ դեպի զարթոնք։ Հրաշալի բան եք մտածել եւ գիտեք, առհասարակ սերունդ կրթելը դա մանկավարժի, ուսուցչի գլխավոր նպատակն է։ Ուզում եմ հասկանալ, որքանով է կարևոր, որ ես գիտեմ այդ պատասխանը, ես ուզում եմ նաև որպես մասնագետ, պրոֆեսիոնալ մասնագետ այդ հարցը պատասխանի, որքանով է կարևոր, որ մեր սերունդը ազգային պար ներկայացնի, դա սերունդի մեջ կրթում է հայրենասիրություն եւ այլն եւ այլն, եւ որքանով է դա կարևորվում մեր այժմյան ժամանակաշրջանում, երբ կարծես ամեն ինչ փոքր-ինչ տարբեր է լինում, այսինքն ինտերնետ, այլ երաժշտություններ, օտարածին երաժշտություններ, ժամանակի հետևից գնացող տրենդեր եւ այլն եւ այլն։ Այս 21-րդ դարում անկեղծ շատ դժվար է այդ ամեն ինչը պահելը, որովհետեւ նախ ճշգրիտ պարարվեստ իմանալը, դրա համար հատուկ կրթվել, տանջվել, գիշեր ցերեկ կարդալ, գիշեր ցերեկ մասնագիտանալ ա պետք։ Եվ այսօր քանի որ օտարամոլությունը լծված է ոչ միայն երեխաների մեջ, նաև մի շարք խմբերում, ես նաև այդտեղ կուզեմ շեշտը դնեմ, որովհետև այսօր երեխան 4-6 տարեկան ինքը չգիտի որտեղ է գնում, իրան պետքա տանեն։ Ծնողը նայում է, դե իրան հարմար լինի, մի քիչ մոտիկ լինի, շենքի առաջի հարկում լինի, մի քիչ, հա, եւ այլն, գնան երեխան մի 2 ժամ զբաղվի եւ այլն, որը որ սխալ է, այդ համար մեկ պրոբլեմն է մեր, այսինքն պետք է առաջինը նայեն ղեկավարը ինքը ինքնին իրենից ինչ է ներկայացնում եւ ինքը կարող է սերունդ կրթել, թե չի կարող սերունդ կրթել, որովհետեւ այսօր մեր ձեռքերում մի ամբողջ սերունդի վաղվա օրն է, ովքեր որ պետք է իմանան իրենց ազգային արժեքները, ովքեր որ պետք է իմանան իրենց հայկական ճշգրիտ պարարվեստը, որտեղ մեր պարարվեստի մեջ մեր ընդհանուր ազգի կենսակերպն է, մեր պարարվեստի մեջ մենք պատմում ենք մեր անցած ճանապարհի, մեր ներկայիս դրության եւ մեր սպասվող հաղթանակների մասին։ Սա արվեստների ամենամասսայական ճյուղն է, բեմարվեստի ամենամասսայական ճյուղն է, որտեղ որ թվով շատ մասնակիցներ են ընդգրկված կատարողական վարպետության մեջ, եւ այդ բոլորը պետքա ինքնին արդեն հասկանան, որ իրենք հայկական մշակույթի կերտողներն են, եւ վաղը չէ մյուս օրը իրենք պետք է իրենց սերունդներն էլ դաստիարակեն հայեցի, որ մենք նոր գնանք հասցնենք այն մեր ազգի գագաթին, որի մասին երազում ենք մենք դարեր, արդեն մեկ դարից ավել։ Եւ երեխան հենց ինքը պետք է զգա, թե ինքը ով է։ Երեխան պետք է զգա, որ ինքը հիանա, ուրեմն ինքը ունի առաքելություն։ Ու այդ առաքելությունը այն արվեստի միջոցով, գեղագիտական կրթության միջոցով իրանք կարող են միայն իմանալ։ Երեխաները դպրոցներում, տանը այդ ամեն ինչը չեն սովորելու։ Եվ այսօր, այո, ծնողների ուշադրությունը շատ մեծ է, եւ առիթից օգտվելով ուզում եմ անհատապես շնորհակալություն հայտնել իմ ծնողներից, ովքեր որ գիտակցաբար են մեր դպրոցում եւ գիտեն իրենց սերունդի, իրենց երեխայի ապագան ճիշտ ձեռքերում է, եւ հենց դրանով արդեն իսկ մենք կարողանալու ենք ասել, որ ինչ որ մի մաս փրկված է, եւ վաղը մենք այդ մասի վրա շատ մեծ հույս ունենք դնելու։ Բրավո։ Բրավո ձեր ծնողներին, բրավո այն ձեր սաների ծնողներին, ովքեր ճիշտ ընտրություն են կատարել եւ ժամանակին իրենց երեխային չեն տարել նորաձևության, հա, այդ նորաձև բառն էլ է հիմա նորաձև դարձել, չեն տարել այդ նորաձևության հետևից եւ հստակ բերել են ազգայինը շարունակելու ճյուղի հետևից։ Դուք խոսեցիք ձեր ծնողներից, ակամայից մոտս հարցը առաջացավ, երբ եք առաջին անգամ բեմում եղել արդեն որպես պարող, ոչ թե որ պար եք սովորել, այլ արդեն բեմում պարել եք եւ ինչ եք զգացել այդ պահին։ Հենց 1999 թվականի վերջում, արդեն ես 99 թվականի վերջում ամանորյա ծրագիր կար մեր կուլտուրայի տանը եւ դե բնականաբար շատ ցուրտ պայմաններ այդ այո, տարիները համապատասխան, բայց մենք երբ որ ես դուրս եկա առաջի անգամ ու կանգնեցի հանդիսատեսի առաջ, ես զգացի, որ այդ ծափահարությունները ուրեմն մի լավ բան արել եմ, էլի, որ ծափահարում են։ Այն ժամանակ մանավանդ շատ սակավ էին մեր խմբերը, որովհետև բոլորը չէին դիմանում այդ պայմաններին, փայտե վառարան, պարկետների անհամաչափություն, հանդերձարանների զրո պայման, մենք հերթով փոխվում էինք, աղջիկները փոխվում էին, դուրս էին գալիս, մենք էինք փոխվում, դե այդ ժամանակ մենք էլ երեխա էինք, իրար հետ էինք փոխվում։ Չէինք շատ բան հասկանում, բայց այդ ամեն ինչը մեզ այնքան կրթեց, այդ ամեն ինչը մեզ այնքան ոգևորեց, որ մենք պետքա իհարկե հիմա ժամանակները շատ փոխվեցին, ես էլ եմ երիտասարդ սերնդից, ասենց որ ժամանակներից խոսում եմ, ուրիշ ձև չընկալվի, բայց անկեղծ թե ինչ էր կատարվում 25 տարի առաջ եւ ինչ է կատարվում հիմա, պայմանների կտրուկ փոփոխություն կա եւ հիմա առհասարակ ծնողները ավելի հեշտ են իրանց երեխաների արդեն այդ ամեն ինչը կազմակերպում։ Մեզ համար ավելի է հեշտացել, որ մենք արդեն ունենք ընդարձակ դահլիճներ, լուսավոր, տաք, եւ այդտեղ շարունակում ենք մեր արվեստը։ Իսկ այն ժամանակների հետ կապված մեզ այնքան քիչ ոգևորող բաներ կար, անկեղծ։ Մեր ծնողներն էին մեզ ոգևորում, մեր շրջապատները մեզ ոգևորում, ուսուցիչներն էին մեզ ոգևորում։ Իհարկե, այդ 1999 թվականից մինչև 2007 թվականը, այդ 8 տարվա մեջ մենք երևի մի 12 ուսուցիչ ունեցանք։ Հա։ Որտեւ բոլորը գալիս էին ապրիլից արդեն տաք էր լինում, մինչև նոյեմբեր, դեկտեմբերի միջոցառումները մի կերպ էին անում, այդ էր պայմանները, մարդկան չէինք էլ կարող ստիպեինք, որ իրանք մնան երկար աշխատեն։ Եվ ձմեռը փակվում էր։ Այսինքն այն ինչը, որ մենք 5-6 ամսվա ընթացքում արդեն յուրացնում էինք, հաջորդ 5-6 ամսվա ընթացքում մոռանում էինք։ Նորից արդեն հաջորդ ուսուցիչն էր գալիս նոր ձեռագրով, այո, այո, նոր մոտեցմամբ, նոր մտահղացումներով եւ այսպես ես այդ ժամանակ նաեւ մեզ ոգևորում էին մեր Սոլակի Մուշ պարային համույթի անսամբլի առաջվա պարողները, ովքեր որ պարել են մինչև 90-ականները, այսինքն 70-ներից, 70-ականներից մինչև 90-ականները, ու երբ որ ես իրանց տարազներն էի տեսնում հանդերձարանում, ես իրենց անցած ճանապարհն էի տեսնում նկարներով կամ տեսաերիզներով, ասում էինք, որ իրենք արել են, մենք պիտի անենք ու անենք։ Որտեւ իրենք սովետական Հայաստանի ներկայացուցիչներն էին, իսկ մենք անկախ, հզոր եւ զարգացող ու հզորացող Հայաստանի ներկայացուցիչներն ենք, եւ մեր համար այս ամեն ինչը ոչ թե գործ է, մենք գնանք գործի, ես ասում եմ, որ ես գնում եմ դասի, ես ոչ մի անգամ չեմ ասել, ես գործի եմ։ Սա ինձ համար գործ, երկրորդ մասով է գործ, որ գործ է երեխային կրթել, բայց սա դաս է, որ պետք է դասապրոցեսի միջոցով մենք կարողանանք զարգացնել մեր երկիրը։ Ամեն մեկի գործը այս երկրում շատ կարևոր է, ամեն մեկը։ Իհարկե։ Մենք այսօր խոսում ենք արվեստից, խոսում ենք մշակույթից, խոսում ենք մեծ սպասվող մենահամերգներից, մենք երբ որ գնում ենք մինչև հիմա էլ շրջագայությունների, թեկուզ որ մեզ ինչ որ մեկը ինչ որ մի փոքր բանով օգնում է, եւ այդ ամեն ինչը խթան է հանդիսանում, որպեսզի մենք կարողանանք եւս մեկ կամ երկու մասնակից ավել տանենք միջազգային հարթակ, իրանք էլ են մեծ գործ անում։ Այսօր այո, մենք անցել ենք եվրոպական մոտ 10 երկրով եւ բոլոր երկրներից վերադարձել ենք առաջի պատվավոր հորիզոնականներ եւ Grand Prix հատուկ մրցանակներով, բայց այս ամեն ինչի մեջքին առաջինը կանգնած են իմ ծնողները, ստուդիայի ծնողները, ովքեր որ առաջի հովանավորներն են մեր դպրոցին, նաև ունենք հովանավորներ Արտուր Գալստյանը, Կոտայքի մարզպետարանը, Ռազդանի քաղաքապետարանը, անհատ գործարարներ, ովքեր որ մեր կողքն են եւ իրենք արդեն մեծ գործ են անում։ Դա շատ գովելի է, որովհետև արվեստը, մշակույթը միշտ պետք է լինի ուշադրության եւ հարգանքի կենտրոնում, իսկ հովանավորել պարային խմբերը կամ առհասարակ արվեստն ու մշակույթը, դա շատ կարևոր գործ է։ Իհարկե, որտեղ մենք ինքնուրույն կատարում ենք գրեթե բոլոր աշխատանքները, երաժշտությունների ձայնագրումները, տարազի շատ սիրուն տարազի, այսպես ասեմ, որովհետև տարազ էլ կա։ Մենք հիմնականը ճշգրիտ ամեն ինչով փորձում ենք աշխատել, որովհետև մենք նաև համարվում ենք Հայաստանի Հանրապետությունից այն խումբը, ով շատ է շրջագայում, եւ այս շատ շրջագայելը մենք պետք է կարողանանք նաև ճշգրիտ ներկայացնել մեր մշակույթը, եւ այդ շրջագայության հիմքում մենք պետք է կարողանանք ճիշտ տարազով, ճիշտ երաժշտությամբ եւ ճիշտ պարով գնալ, որովհետեւ բազմիցս երբ որ մենք եղել ենք միջազգային հարթակներում եւ առանձին մենք ունենում ենք կոնֆերանսներ ժյուրիների հետ կապված, ասում եմ, լավ, դուք գնահատել եք, օրինակ, այն մի քիչ ավելի երիտասարդ տարիքում է այդ ամեն ինչը ավելի շատ հարցնում, դուք գնահատել եք հայկական պարը, չիմանալով հայկական պարի ճշգրիտ կատարումները, ոնց եք գնահատել, ինչն եք գնահատել եւ այլն։ Շատ ճիշտ հարց է, գիտեք, Եվ բացառապես գրեթե բոլոր ժյուրիի կազմը մեզ ներկայացնում էր, որ մենք այնքան ենք ուսումնասիրում ձեր արվեստը, պարարվեստը, որ գիտենք այս երկրից ունենալու ենք հյուր, մենք արդեն իր արվեստը ուսումնասիրում ենք։ Եվ եղավ դեպքեր նաև մենք հրավիրեցինք այստեղ, եկան ավելի մոտիկից ճանաչեցին մեր պարարվեստին, այստեղի ոգեղենիկ արվեստին, որտեղ մենք երբ որ գնում ենք մանավանդ կովկասյան երկրներից շատ էին մասնակիցները լինում տվյալ փառատոնին, ընդհանուր միջև մեր թշնամի հարևանները եւ բարեկամ հարևանները, վրացիները եւ ադրբեջանցիները, այդ ժամանակ արդեն ահավոր մեծ էր գնում լարվածությունը եւ ժյուրիները ահավոր մեծ արդեն ստրեսի մեջ էին, որովհետեւ Հայաստան, Ադրբեջան այս հակամարտությունը նաև մշակույթի միջոցով փոխանցվում էր հանդիսատեսին, ինչքան որ մենք ասում ենք սա բեմ է, մենք մեր մշակույթով գնալու ենք եւ այլն, այսպես թե այնպես մեր բոլորի ներսում ընկած է մեր տեսակը, որ մենք հայ ենք, այո, որ մենք այո, ու հնարավորինս լավ պետք է ներկայանանք ու այդտեղից արդեն մտնում էր մեր ավելի շատ մրցակցության այո։ Եվ հիմնական, որ մենք քննարկում ենք, ասում են իրար հետ պետք է չդնենք ձեզ փառատոնի բանը։ Հա, ուզում եմ ասեմ, որ միջազգային հարթակներն էլ իր մարտահրավերները ունեն։ Երբ որ Հայաստանում քննարկում են գնանք ինչ-որ համերգի կամ մենք պետք է ունենանք մեր մենահամերգները, մենք ունեցել ենք 7 մենահամերգ, որից 2-ը Ստանիսլավսկու ռուսական թատրոնում եւ որից 5-ը Սունդուկյան թատրոնում, եւ գնացել ենք, որտեվ առանց գործ ենք ունեցել եւ ցուցադրելու բան ենք ունեցել։ Գնացել ենք, որ մեր ծնողները տեսնեն։ Այո, մենք ունեցել ենք նաև դահլիճներում հնարավորություն մեր ծնողներին ցույց տալու, բայց դա այլ հպարտություն է ծնողի համար, երբ որ ծնողը դահլիճում նստած տեսնում էր երեխային պրոֆեսիոնալ բեմում եւ տեսնում է ինչ-որ մի բան անելուց։ Ես դա շատ լավ եմ զգացել իմ մաշկի վրա։ Այո։ Դրանից հպարտ, ես հիմա որ տեսնում եմ իմ ծնողների ոգևորություն, իրենց թեկուզ փորձեն իրանց հպարտ աչքերը, ես հասկանում եմ, որ մենք ճիշտ ճանապարհին ենք, որտեվ այսօր ծնողը իր հույսը, իր երազանքը արդեն կապելով այդ երեխայի հետ, արդեն դրանից այն կողմ հպարտանալու ինչ-որ առիթ չի տեսնում, որ ինքը պետքա օրինակ Կարեն Դեմիրճյանի մարզամերգային համալիրի դահլիճից վայելի իր երեխայի կատարողականությունը այդ բեմի վրա։ Այո, իհարկե, Զավեն։ Գիտեք, դուք խոսում եք այնքան ոգևորությամբ, որ ես անպայման դիտելու եմ այդ համերգը։ Դուք ներկա եք լինելու։ Այո։ Գիտեք, ուզում եմ հասկանալ, հիմա պատրաստվում եք համերգին, այո, բայց նախքան այս համերգները բազում համերգներ եք տվել եւ դրսում, արտերկրում եւ այլն, ինչպես ասացիք։ Ամենատպավորիչը, որ մինչ այժմ ձեր մեջ այսպես մեղվել եւ տպավորվել է, ո՞րն է եղել եւ որ դեպքն է եղել, ինչից հետո։ Ոյ, այնքան ամեն համերգը իմ համար այդպես է, եթե անկեղծ Նանա ջան, որովհետև բոլոր համերգներին ես ինչքան որ գնացել եմ ու ասենց ասեմ, մեզ համար համերգ անելը մի կում ջրի պես բան է, որ ասես կարանք հեշտ ու հանգիստ մեր կազմակերպչական ջիղը, պրոֆեսիոնալությունը, Բայց այն, որ երբեք չեք մոռանա, այդ դրվագը, որը երբեք չեք, ձեր տեսադաշտից դուրս չի գալիս։ Ես կֆիքսեմ եւս միջազգային հարթակներից մեկը Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում, երբ որ տեղի ունեցավ ընդհանուր Եվրոմիության գալա համերգը, ընտրված էր 12 պետությունից, 12 պարային անսամբլ, եւ գրեթե դահլիճում ներկային բոլոր պետություններից ներկայացուցիչներ, այո, բացի Հայաստանից։ Դե այդպես ստացվեց, եւ երբ որ մենք դուրս եկանք բեմ ու այդ ժամանակ իմ պարողների ընդհանուր պատասխանատվությունը, նվիրվածությունը թույլ տվեց ամբողջ դահլիճին ոտնկայծ ծափահարել։ Ահա։ չունենալով ընդհանրապես, ես էի միայն հանդիսատես, որպես այդպիսի։ Եվ ինչ հպարտություն է, Եվ ես հնարավորություն ունեցա կյանքիս մեջ առաջի անգամ դահլիճից տեսնելու իմ խմբին։ Միշտ կուլիսներից եմ տեսել եւ առաջի անգամ միջազգային հարթակում ես նստած եմ ընդհանուր պատվիրակությունների հետ եւ հայտարարեցին Հայաստան, մոտ 1 ժամ չէի շփվել խմբիս հետ, իրենք պատրաստվում էին համերգի, լուռ էին, չէին շփվում իրար հետ, ամեն մեկը հոգեպես տրամադրվում էր ելույթի ու ես դե մենակ չեմ կարա ծափահարեմ այդքան, ես չեմ կարա այդքան Իհարկե։ Մեծ ոգևորություն հաղորդեմ դահլիճից ու երբ որ եղավ ֆինալը, մենք իրար հետևից էինք պարում, տված էր մեզ ժամանակ ու այդ ժամանակահատվածում հնարավորություն չունեինք տարազ փոխելու, պակլոն էինք տալիս գնում ենք, հաջորդը մտնում ենք, պակլոն էինք տալիս գնում ենք ու երբ որ ես պտտվեցի դիմացի շարքերից ու տեսա, թե ինչ մեծ ոգևորությամբ են մեզ ծափահարում եւ Իսպանիայի պատվիրակությունը մոտեցավ փառատոնի կազմակերպիչներին եւ խնդրեց, որպեսզի Հայաստանը եւս մեկ ելույթ ունենա, զուտ ցուցադրական, եւս մեկ ելույթ։ Վայ, ինչ եք ասում։ Եվ փառատոնի կազմակերպիչները կանոնակարգից ելնելով մերժեցին, որ չդիտվի որպես առավելություն, եւ մենք այնտեղ գրավեցինք Գրան Պրի պատվավոր առաջի հորիզոնականը։ Պատիվ է։ Եվ դա իմ ընդհանուր, չգիտեմ, երևի կենսագրության համար մեկ հաղթանակներից մեկը ես կհամարեմ, եւ լինելով Հայաստանի ներկայացուցիչը առաջինը, դա իմ համար առաջինը մեր երկիրը, մեր մշակույթը ներկայացնելն էր։ Դա արեց իմ անսամբլը, դա արեցիք դուք, թե այլ մեկը, ինձ համար հպարտացնող է։ Հպարտանում ենք նաև մենք։ Հպարտանում ենք մենք, որովհետև գիտեք, ես առհասարակ երբ մեր դրոշն է բարձրանում, մեր հիմնն է հնչում, ընդ որում դա երբ լինում է օտար երկրում, հա, սահմաններից դուրս Հայաստանի, եւ մեր պարն է լինում, ակամայից աչքերս լցվում են։ Այդպես է։ Երբ որ կներեք, ես ասեմ, հայտարարեցին այսպես երրորդ, երկրորդ, առաջին տեղերը արդեն բեմի վրա էին, աջ հատվածում կանգնած էին ու կամ մենք պետք է գրավենք, մնացել է մեկ մրցանակ, Գրան Պրի կամ ոչ մի բան։ Ահա, ինչ, ոնց եք դիմացել։ Սենց թողում եմ, ահա որ լարված եմ ու երբ որ հայտարարեցին Գրան Պրի, այնտեղ իրանց պաուզաներով բան, ահա որ չեմ սիրում այդ պահերը, անկեղծ եմ որ ճնշումներս։ Մենք էլ չենք սիրում։ Հա։ Ու երբ որ հայտարարեցին Armenia, Ast Folk Dance Ensemble, ես մի պահ ասես կանգնած տեղից նստեցի, որովհետև բոլորս կանգնած ոգևորում էինք բոլորին, բոլոր պատվիրակությունը, օքեյ, երրորդ, երկրորդ, առաջին, ասես նստեցի ու իմ առաջատար պարողներից Սուրենը, ով սենց դրոշը ամենաբարձր տեղում, ասաց՝ ընկեր Զավեն, մեզ են կանչում ու ես մի քանի րոպե չէի կարողանում բեմ գնայի։ Երբ որ գնացի, մրցանակը վերցրեցի ու տեսա, թե ինչպես է ծածանվում հայկական դրոշը իմ գլխավերևում, ես զգացի, որ այս ազգի, այս պետության համար մի բան արել եմ։ Շատ հուզիչ է, Զավեն, շատ հուզիչ է։ Ես պատկերացնում ինչ եք զգացել, ես պատկերացնում շատ կարևոր է դա մեզ համար։ Այո։ Մենք նաև նման կերպ պիտի հաղթենք։ Դա սարերի հետևում չի։ Վստահ եմ։ Վստահ եմ։ Տեսեք, դուք ուսուցիչ եք և դուք դասավանդում եք, դուք սովորեցնում եք։ Ես իմ վրա օրինակը բերեմ։ Իմ աղջկան ես մշտապես կրթում եմ, սովորեցնում եմ, չնայած արդեն ինքը չափահաս է։ Հիմա ես եմ իրենից սովորում։ Եվ ես չեմ ամաչում այդ մասին բարձր ասել։ Ես իմ աղջկանից շատ բան սովորում եմ և դա հպարտությամբ եմ ասում, որովհետև դա ինձ համար արդեն իմ հաղթանակն է։ Դուք ձեր աշակերտներից սովորում եք։ Իհարկե։ Ամեն մտնող աշակերտ իր պոզիտիվը ունի, այսպես ասած, եւ այդ պոզիտիվը այնքան դրական ազդում մեր բոլորի վրա, եւ կոնկրետ օրվա վերջում անդադ լինում է անսամբլի փորձը։ Ահա։ Դա արդեն սպառված վիճակով մենք դեռ պետք է 2 ժամ ծրագիր փորձենք։ Եվ բոլորը գիտեն արդեն, վсё, ընկեր Զավենը սպառված է, վերջ, ահա որ գերօգնած վիճակով ես իրանցից սովորում եմ ուրախ լինել։ Եվ ես շատ ուրախ մարդ եմ առհասարակ, ահա որ պոզիտիվ, ուրախ, բոլորը գիտեն այդ։ Ուղղակի հենց այդ օրվա սպառված, արդեն գերհոգնած, ահավոր ջղայնացած մոտ 4-5 խումբ մենք օրը աշխատում ենք եւ այդքանից հետո դեռ պետքա աշխատենք անսամբլի հետ ու սիրո ընկեր Զավեն, լավ լավատես եղեք, լավա լինելու, տեսեք հեսա ու այնքան սիրում են պարում, ես եմ որ մեկ-մեկ ասում եմ իրականում չէ, արել ենք, իրականում ստեղծել ենք եւ իրականում լավ։ Ես իրանցից սովորում եմ դրական լինել։ Հա։ Ես ամեն թեկուզեն փուչուրների հետ մենք երբ որ դասը անում ենք, մոտ կես ժամը իմ դասը շեղվում է։ Իրանց այդ գրկելով, համբուրելով բան, իրանց հետ այդ պետք է, այդ չարեցից նեղանում են։ Եթե մի երեխայի դասի ընթացքում չեմ համբուրում, հաջորդ օրը նեղանում է կամ ասում եմ ընկեր Զավենը, շատ նուրբ ինչ չգրկեց, բան, հա, եւ այլն։ Այդ ամեն ինչի այդ էներգիաների փոխանցումն է եւ վերջը վերջո դա սերունդների փոխանցումն է, որ մենք իրար հետ, ես իրանց հետ միշտ իրանց տարիքում եմ, ես իրանց հետ ղեկավարությունից դուրս մանավանդ անսամբլի կատարողների հետ ընկերություն ենք անում, բազմիցս հավաքվում ենք, խաղեր ենք խաղում, տարբեր տեսակի համերգային ծրագրերի, երբ որ գրում ենք նաև Հայաստանի ներսում, մնում ենք 2-3 օր, շփվում ենք եւ հենց ամեն ինչով կապվել է եւ դարձել է մեծ ընտանիք, որովհետեւ սա դպրոց լինելով առաջի մեծ գաղափարը, որ դրված է մեր դպրոցի մեջ, դա ընտանիքն է։ Եվ պետք է ընտանիքի հայրը որպես ես իմ տեղում լինեմ, ընտանիքի մյուս անդամներին պարուսույցները իրանց տեղում լինեն եւ մեծ մեծ ընտանիքը այս բոլորի շուրջը հավաքվի իրենց տեղով, իրենց դերով ու իրենց ներկայությամբ եւ ուրեմն մեր գործը կստացվի։ Եվ փաստում ենք, որ հաջողել եք։ Այո։ Տեսեք, Զավեն, լինելով այս չափ զբաղված, առհասարակ ազգը լինելով այս չափ զբաղված, հասցնում է ցանկացած միջոցառմանը մասնակցել եւ բոլորովին վերջերս Սյունաց Քոչարի, հա, համահայկական փառատոնին դուք մասնակցեցիք։ Ինչպես եք հասցնում։ Այո, եւ ասեմ, բացի մասնակցելը, այդ փառատոնի հիմնադիրը հենց Ազդարար Art Production-ն էր, ես եւ ընկերոջս Ռոբերտ Մկրտչյանի հետ համատեղ, այսինքն բացի այս ամեն ինչին մասնակցել, նաև այս ամեն ինչը մենք կազմակերպել ենք։ Կազմակերպել եք նույնիսկ, այո։ Այո, եւ մոտ 500-ից 600 պարողներ տարել ենք Սյունիք, որպեսզի մասնակցեին Սյունյաց Քոչարի համահայկական փառատոնին։ Այս միտքը շուտվանից ունեինք եւ ժամանակի, եւ ընդհանուր մտքի զարգացման, եւ ընդհանուր այս ամեն ինչի իրատեսական մենք արդեն տեսնելով տարանք եւ արեցինք եւ ստացվեց, մենք Սյունիքում Սյունյաց հողի վրա պարեցինք Սյունյաց Քոչարին եւ ապացուցեցինք եւս մեկ անգամ, որ Սյունիքը կա, լինելու է եւ զարգանալու է այս պարի շնորհիվ նաեւ, որ Եվ դա չի քննարկվում, ոտքերի տակից դոփում էր հողը եւ Նժդեհը հպարտությամբ նայում էր, թե ինչպես են պարում։ Դուք չեք դադարում ինձ հուզել, չեք դադարում Նժդեհը։ Գիտեք ինչ, դուք երիտասարդ եք եւ ձեր տարիքում նման պրոֆեսիոնալ պարողները, արտիստները հիմնականում ձգտում են իրենք առաջ գնան, իրենց կարիերան տանեն, միջազգային բեմեր, իրենք սոլոյով հանդես գան եւ այլն եւ այլն։ Բայց դուք փոխարենը ստեղծել եք խումբ։ Երբևէ մտածում եք, այ օրինակ, մտածում եք, ինչի՞ չէ, գնամ ես էլ ինքս ավելի գնամ առաջ, մենապարերով, չգիտեմ, ինքս արդեն ներկայացնեմ Հայաստանը։ Բացառապես չեմ մտածում։ Չեք մտածում։ Բացառապես, որովհետև նախ այդ ժամանակի խնդիր է եւ երկրորդը ես ստեղծել եմ մի բան, ով իմ փոխարեն ամեն ինչ անում է։ Այո, ձեր խումբը, ձեր ընտանիքը։ Իրենք էլ են, ես իրանց էլ եմ ասում, դուք ընկեր Զավեն եք, դուք այս երկիրը պետքա պաշտեք, այս երկրի հողը համբուրեք ու ծառը մշակեք։ Էդ եք դուք, ուրեմն դուք ունեք առաքինություն եւ ինչը որ վերաբերում է արդեն անհատական առաջխաղացման եւ այլն, այդ փոխադարձ օղակով լինում է։ Ես տանում եմ խմբին, խումբը ինձ, ես տանում եմ խմբին, խումբը ինձ, եւ ես ինձ երբեք չեմ բերում առաջի պլան։ Երբեք, որովհետեւ նոր ծնվող սերունդ է։ Այո։ Նոր զարգացող սերունդ է։ Իրանք պետք է զգան իրանց դերն ու կշիռը այդ բեմի ու այս երկրի վրա։ Իրանք պետք է զգան, որ իրանք գնահատված են։ Իրենք պետք է զգան, որ մենք իրանց նվիրված ենք, որ իրանց այդ ամեն ինչով մենք ստեղծենք մի սերունդ, որ իրանք գնան եւ դառնան տերը այս երկրի։ Այնքան գեղեցիկ ու այնքան ճիշտ եք ասում, որ ես միանշանակ ձեզ հետ կիսում եմ այս կարծիքը։ Այո, սերունդն է տերը մեր երկրի։ Հիմքը, արմատը դա մեր ուժեղ, կրթված, եւ հայրենասեր սերունդ է, որը դուք սերմանում եք այդ սերունդի մեջ։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի։ Հետաքրքիր զրույց ունեցանք եւ ես հույս ունեմ ձեզ եւս մեկ անգամ տեսնել իմ տաղավարում, բազմիցս անգամներ տեսնել։ Եթերում ես էի, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։